Hadi olsun. Hadi. İşte yaşıyorum. Etsem bakta, hasta denna kantiyede, bank sen sezi. Ay, bu seni hiç denna kantiyede. Bu sen denna kantiyede, o kine de selen kanı kalmadı. Hangi iş? Ola takır, bacar bana lüya, çoğara, vons kılmitez bana lüya. Arda kuzmez kez karam lika patma ve betam karta zarmanız. Erek esorba her tabanları bolur mu nanda? Lüşcan esorba her tabanları yasu denk. Et inzeyin uzun haskatsınır. Flilo laveli. Yevar o artık tükerek esor her tabak. Lav. Duk. Şarına ki katarsa uzbağak. Lav. Kıkapnavink. Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ դուք հիմա կասեք, որ եթե նորություն լիներ, դուք ինքներդ կասեիք, բայց ես էլ չեմ կարողանում տանը նստել, էլ չեմ դիմանում։ Ես հասկանում եմ ձեզ։ Ես խնդրում եմ ձեզ, աղաչում եմ։ Գոնե մի լավ լուր ասեք, մի հուսադրող բան ասեք, որ գոնե ինչ-որ մեկը տեսել է երեխուն։ Ցավոք, դեռ պետք է հիասթափեցնեմ ձեզ։ Բայց ոնց հնարավոր է դա, հնարավոր չի, որ ինչ-որ մեկը տեսած չլինի։ Հավատացեք, մենք նույնպես ձեռքներս ծալած չենք նստում։ Ոստիկանությունը անում է ամեն հնարավոր բան և նույնիսկ ամեն անհնարին բան երեխային գտնելու համար։ Բայց արդեն քանի օր է երեխես չկա։ Դուք երեք ասացիք, որ կգաք, բայց չեկաք։ Լիդա, ես չէի ուզում առանց երեխայի այցելել։ Հավատացեք, մենք մինչև լուսադեմ աշխատել ենք։ Մենակ երեխուս բանաղաց չլինի։ Եկեք այսպես պայմանավորվենք։ Յուրաքանչյուր, նույնիսկ չնչին նորության դեպքում ես ձեզ կզանգարեմ, լավ։ Ես գիտեմ, որ ձեզ խանգարում եմ, բայց ինձ էլ հասկացեք, ես չեմ կարողանում տանը նստել։ Խնդրում եմ, եթե կարող եմ ինչ-որ բանով օգնել, ինձ ասեք, հա։ Եթե նման բան լիներ, ես ձեզ արդեն կասեի։ Հիմա միակ բանը, որ դուք կարող եք անել, գնաք տուն և սպասեք։ Մենք անում ենք ամեն ինչ, գնացեք տուն։ Գնում ես? Հա, ուզում եմ գնամ Սեդայիս մոտ։ Իսկ հայրը թույլ կտա։ Չգիտեմ, թույլ կտա թե չէ, բայց ուզում եմ անպայման իրեն տեսնել։ Մտքիցս դուրս չի գալիս այդ երեխեն։ Այսօր Լևոնը Միլենան էլ չկա դասիս։ Հա, գիտեմ, Լևոնը հիվանդ է, Միլենան էլ գնացել է խնամի ընկերոջ։ Ինչ ռոմանտիկ է։ Լսիր, քո Միլենան ինձ թվում է շատ խոսելի ու փխրուն աղջիկ, բայց պարզվում է շատ համարձակ է։ Կոնֆետ ունես։ Բել։ Տարնակ բան եմ հարցնում։ Դե, քեզ հետ ամեն ինչ կարգին է։ Անժ, ինչ նկատի ունես, ասա։ Այդ չափի շատ շոկոլադ ուտում են երկու դեպքում։ Երբ որ ուզում ես ստրեսից դուրս գալ, մեկ էլ… Մեկ էլ։ Դե, երբ որ հրի են լինում։ Լավ էլ Անժ։ Հաղիների մոտ սրտ խառնոց է լինում, չգիտեմ, տրամադրության անկում, քունն է տանում, նման բան էր։ Դե յուրաքանչյուրի մոտ յուրովի է արտահայտվում։ Անժ, ես հղի չեմ։ Ու հիմա երեխան չի մտնում իմ պլանների մեջ, կամուսնանանք, հետո կմտածեմ դրա մասին։ Իդե, նստիր։ Նստիր, նստիր։ Արմանը ինչ է ասում այդ թեմայով։ Արմանը ոչինչ չի ասում, ու տարօրինակ կերպով լռում է, կարծես ինձ էր փորձում։ Լավ, կոնե դու ինչ-որ իրավիճակ ստեղծիր, թեման կբացվի, կխոսենք։
Ես ոչինչ էլ չեմ ասի։ Նեն, բայց այդպես սխալ է հարցրու։ Ինչ հարցնեմ։ Հարցնեմ Արման, հիշում ես դու ժամանակին ինձ ինչ որ բան էիր ասում։ Դե չեմ ասում այդպես։ Անժինչ էլ հարցնեմ նույնն է դուրս գալու։ Դե լավ, ես գնամ, եթե իմ կարիքն ունես, սանգիր։ Գոնը ուտելու բանը։ Մի քիչ աղվորնես կուլ կգնա։ Հայես սալիտը չգիտեի։ Կարևորը ցանկությունն է, որ դու որոշես մի բանի համար պատրաստել։ Դե, ավելի շատ պարտադրանք է նման։ Ես ստիպած ենթարկվեցի, որովհետև դու էիր տանց ուզում։ Հասանի, թե ուզեմ, որ միշտ կողքս մնաս կմնաս։ Կատակ էի անում։ Գիտամ։ Ես այլևս քեզ չեմ խնդրի, որ մնաս։ Եթե ուզենաս, դու կմնաս։ Իսկ եթե չէ, պատճառ միշտ էլ կգտնվի։ Նույնիսկ եթե մեկնանք։ Միգ ես արդեն մի անգամ շատ լուրջ քայլեր արել եմ քեզ իմ կողքը պահելու համար։ Ու էլ չեմ պատրաստվում։ Եթե ուզենաս մնաս, կմնաս։ Դեռն ավացած ես։ Չեմի։ Ուղղակի ես չեմ սիրում մարդուն շատ զզվեցնել։ Լավ, քեզ ինչ լսնեմ, թե դե սուրճ։ Չէ, ոչ մի բան, ես արդեն գնամ ուշը։ Դեռ պետք է հիվանդանոց գնաս։ Գնաս, էլի, սպասի։ Կներես։ Համավեր։ Եո, ոնց ես, ոտել նեղ չեր ժարտը։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Տունն ես։ Հա, ինչի։ Դե ասի տիկը փողոտ բերի։ Պետ չի թողնես, մի շատ ոգը վերցնեմ, չպախան։ Չէ, դե մի տասուպես ձրայատը կննի չի։ Ասում եմ չէ թողմունը, ես հիմա գնում եմ հիվանդանոց, Ալբերտը երեխում բերել է։ Լավ, դրանք սաունայում ենք, տես ինչը, զանգի միացի մեզ։ Լավ, կզանգեմ։ Այդ ինչ ասես, որ տես դոնքեքի մեջ ես ընգի։ Հանդոն քաղաքում ա, իսկ էդ իմ պլանների մեջ չէ մտնում դիկ։ Այդ ինչ է հել եկել է հարասա, մնա էրել ախի վարազեցիր, տանաշում։ Այսա որ իմացավ մանգուստը բոյակպել կամ ինձ խպել կտա, կամ է մանգուստին լրել կքաշի իրակում։ Հա որ փակ բոյի կպնի աբուն ինչ է իմանալու։ Դե տիկ փոքր քաղաք ա, ոնց էլնի մի օր կիմանա։ Հիմա ինչ ենք անել։ Հիմա պետք է կարողանանք մանգուստին մտցնենք ցանցավոր բոյի մեջ, ու ենք յադուն ակտիվացրու, որ գումարի փողը տվեցինք։ Թող մի ձև հասկացնի, որ փողը տվել եմ։ Այսինքն մանգուստին հասկացնի, որ մանգուստը պարտքի տակ է, հա։ Հա, այդ Վաչենն էլ վերբով կարա, այնի մեծ-մեծ խոսացող է, ինձ պետք են տես տղիկ, ու երբ որ պետք լինի, արդեն իր մեծ-մեծ խոսալու համար կպատժվի։ Մետ էլ հասկացա։ Տիկ, պտի լուրջ մտածենք, մանգուստը աբույ հետ չբարիշի։ Ու շատ լուրջ մտածելու թեմա է։ Լավ են, Գայուշեն զանգի թոգա, սենց լսա ռագբի բան բերեն, հա։ Հազիվ այ աղբերը նորմալ կարացել։ Իա, ես դու դեռ ստես։ Հա, մարդըմ սպասում ես, կեզ ժամա ուշանում է։ Հա, ինչեղ չեմ սիրե դու շացողներին, ինչեղ չեմ սիրե, մարդիկ կան հադուկ ուշանալու տաղանդ ունի։ Ես բա դուք խեիք միջե մը դպրոց։ Դե լուսոն հերտապա էր։ Երեք չէ ինքը։ Չէ, աղբեր, Միլենայի տեղն է եղի լուսոն հերթապա։ Դուք էլ օգնում եք։
Չէ, չենք օգնում, Գևորն ու Արտակը դասարանում ենք, մենք էլ մնացել ենք, որ սա տոշնի լինի, էլի։ Կայշնիկություն կենենք։ Երեխի կարեն սաղի տանում են տներով։ Չէ, Գև ջան, ապրես սաղի տանում, դու ուզում ես հովոյին մենակ տար, ես Լուսոյի հետ խոսալու բան ունեմ, էլի ես քայլ։ Ընդեղ նա է, այդպես է, այդպես, կավոր հարգել չի դեկ, տեսակ չէ ինչը ծար է ծնձի։ Լավ երեխեք, մինչ վաղը։ Որո սարեպ կել է տանք շի է դեմլերի ծետան կել։ Սպասեք եսեք ու կամ սպասեք սիգնձի ծարել է, ու կամ սպասեք։ Բայց ինձ թվում է, որ մենք իզուր ժամանակ ենք կորցնում։ Լավ էլի Սուրո, ինչ ենք իզուր ժամանակ կորցնում։ Մենք էլ տեսար, ինչ որ մեկը Մարիամիկին տեսած եղավ ու տեղը ասեց։ Ինձ թվում է, որ արժ, լավ կլինի ոստիկանության հետ էլ համաձայնեցնենք։ Ինչի՞։ Դենես չլինի, որ օգնելու տեղը խանգարենք, ար։ Լավ էլի Սուրո, ինչ ենք խանգարում։ Մեկ էլ տեսար, ինչ որ մեկը Մարիամիկին տեսավ ու զանգեց։ Բա աստված, շատ ուրախ կլինեմ։ Հաշիվները մեր հետ եմ ուղարկել։ Ժամանակ լինի մի հատ նայ։ Ուրմանց սուտ կրլի, որ ասեմ ժամանակ չկա, իստը տրամադրություն չունում հավես չկա էլ է անանում։